Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, հարգելի հայրենակիցներ, ես գտնում եմ, որ բյուջեի ուղերձը խիստ կարևոր է մեր ապրելու և ապրեցնելու իմաստով։ Ինձ համար, որպես բյուջե դիտարկել առանց ուղերձի, դա լուրջ չի, և ես կցանկանամ, որ մենք բյուջեի ուղերձում հաստատագրենք հույսի ճանապարհը։ Ես չեմ գտնում, որ մենք պետք է մեր ժողովրդին պարտության ուղերձներ հղենք։ Ես կարծում եմ, սա ճակատամարտ էր և պատերազմը այլ կերպով դիվանագիտության, թե ռազմական ուժի ճանապարհով դեռ ժողովուրդը կքննարկի և կորոշի, և ըստ դրա կորոշենք նաև բյուջետային ուղերձում տեղ գտած որոշակի հասկացություններ։ Ամեն դեպքում անհաջողությունը, որ մենք կրել ենք այս պատերազմում, պայմանավորված է եղել հենց զուտ տնտեսական կացության իմաստով։ Ես լինելով տնտեսագետ, առավելապես քաղաքական հարցերը պայմանավորվում են տնտեսական իրողություններով։ Այս իմաստով պարզ թվաբանությունը ցույց էր տալիս, որ մենք պատերազմում անհաջողություն ենք կրելու և միայն հրաշքի դեպքում կարող ենք մենք հաջողել։ Ինչու՞։ Հայաստանի Հանրապետության բյուջեն, նույնիսկ այս պահին ծախսային մասով 1,850,000,000,000, դա կազմում է շուրջ 3.5 միլիարդ ամերիկյան դոլար այն պայմաններում, երբ որ մեր ճշնամի պետությունը, Ադրբեջանի բյուջեն 14 միլիարդ է։ Եվ մենք ընդամենը 600 միլիոն դոլարի ռազմական բյուջե ունենալով չենք կարող մրցակցել 2.5 շուրջ 3 միլիարդ ռազմական բյուջե ունեցող պետության հետ, առնվազն այսօրվա ժամանակակից պայմաններում, այս թանկարժեք տեխնոլոգիապես բարձր տեխնոլոգիական զենքի գնման պրոցեսի մեջ, երբ որ ճշտամին կարող էր իրեն թույլ տալ տարիներ շարունակ այդ մեծ բյուջեով չհաշված առանձին հիմնադրամով նաֆտադոլարների բավականին լուրջ տրցակները, գնումներ կատարել, ռազմական բյուջեն անընդհատ համալրելով և անընդհատ նոր զինատեսակներ ձեռք բերելով, այն պայմաններում, այն դեպքում, երբ որ մենք 600 միլիոն դոլարով կարող ենք գնել այնքան, ինչքան որ գնել ենք, և սա առնվազն 1-ին 5 տարբերություն էր առաջացնում ծախսերի մասով։ Բոլորս էլ հասկանանք, որ 1 ինքնաթիռը 5 ինքնաթիռի դեմ չի կարող կռվել, կամ 1 դիվիզիոն տորը 5 դիվիզիոն տորի հետ չի կարող կռվել։ Սրանք պարզ ճշմարտություններ են և պետք չի խուսափել իրեր իրենց անունով կոչելուց։ Այլ հարց է, որ մեր այս 30 տարվա պետականության տրամաբանության մեջ մենք տնտեսական քաղաքականության մի ձև ենք ընտրել, որը ինձ համար զարմանալի է, որ շարունակում ենք այդ իներցիայով աշխատել։ 1.5 տասնամյակ, նշեց ֆինանսների նախարարը, որ մենք ունենալով այս տրամաբանությունը բյուջեի, շարունակում ենք այսօր էլ այս տրամաբանությունը պահել։ Իսրայելի պետությունը, որը այս պահին 8 միլիոն բնակիչ քաղաքացի ունի և 12,500 քառակուսի կիլոմետր տարածք, ունի 2019 թվին 137.6 միլիարդ դոլար բյուջե, 137 միլիարդ դոլար բյուջե, մեր 3 միլիարդի դիմաց։ Բյուջե, հնա չէ, բյուջե, նայեք, ես ճշտած տվյալ եմ ձեզ ասում։ Եվ որի մեջ 15.3%-ը ռազմական բյուջեն է։ Եվ Իսրայելը տարիներ շարունակ այս 15%-ը ստանալու համար 40%-ից է սկսել ռազմական ծախսել, երբ որ ինքը այլ ընտրանք չուներ բացի պատերազմից և իրենց բարձր տեխնոլոգիաները աշխատում էին միայն ռազմական նպատակով։ Այս իմաստով ինձ համար հասկանալի չի, որ օրինակ 2020 կամ 2021 թվականի մեր բյուջեն մենք անում ենք իներցիայով տարիներ շարունակ, ինչպես ունեցել ենք օրինակ 20%, թիվը մոտավոր եմ ասում, պահում ենք նույն 20%-ը, չգիտակցելով, որ պատերազմը չի ավարտվել։ Ինձ համար դա հասկանալի չի, որ գոնե այս պահին զուտ մեր այս ծանր վիճակի ռազմական կորուստների վերականգնման նպատակով մենք լուրջ փոփոխության չեն գնում բյուջեի։
Հիմա դուք նշեցիք, որ պարգևատրումների մասին բազմաթիվ խոսակցություններ կան, այո, կան, եւ ժողովուրդը արդարացի հարց է տալիս. Ինչու ենք պարգևատրումներ համատարած բաժանում։ Արդյոք արդարացի է, որ կառավարությունը կամ ազգային ժողովի հավասար չափով պարգևատրվում են կառավարության բոլոր անդամները կամ ազգային ժողովի բոլոր պատգամավորները։ Ոչ ոք չի ասում ինչ են տալի, բոլորն ասում են հիմնավորեք, ոնց կարողա, որ 132 պատգամավոր նույն կերպ են աշխատում, կամ կառավարության ողջ կազմը նույն արդյունավետությամբ աշխատում։ Չկա նման բան։ Այսինքն մենք մերցնում ենք մոտիվացիան մարդկանց աշխատելու։ Եթե մի նախարար իր ոլորտում հրաշալի ցուցանիշ ցույց տա, որի արդյունքում բյուջեում կարող ենք մոտավոր հաշվարկ անել, որ այս նախարարության ճիշտ աշխատանքի արդյունքում ունեցանք հավելյալ 100 միլիոն դոլար, իհարկե այդ նախարարին պետք է պարգևատրել։ Իհարկե այդ թիմին էլ պետք է պարգևատրել, որը նախարարի համատեղ մշակեց եւ հասավ հրաշալի արդյունքի։ Բայց բոլորին հավասար պարգևատրելը եւ հատկապես պատերազմի ժամանակ որևէ պարգևատրում, որևէ մակարդակում, թեկուզ թիմ մակարդակում, դա խփում է ուղիղ պետականության հիմքերին։ Մենք շատ զգույշ պետք է լինենք, որ որևէ բան անտեղի, հանիրավի, անարդար չարվի։ Եվ նորից եմ ասում, իշխանությունները, ընդդիմությունները գնալու են, պետականությունն է, որ մենք պիտի կարողանանք պահել, իսկ պետականության պահելու ամեն օրը մեր համար խիստ կարևոր է։ Որևէ մեկը չպետք է մտածի, վաղ ես իշխանության եմ, թե ոչ, վաղ ես ընդդիմություն եմ, թե ոչ։ Բոլորիս հայացքները պետականության հզորացման ուղղությամբ պիտի աշխատի, եւ այդտեղ բոլոր քայլերը պետք է փորձարկել։ Գնալ այս ճանապարհով, այս բյուջեի կազմավորման եւ այս տրամաբանությամբ սխալ կլինի, սխալ է։ Տարածաշրջանային երկրներին մենք համեմատ ենք, եթե ես ասեմ 14 միլիարդ է Ադրբեջանի բյուջեն, չի նշանակում, որ դա շատ է։ Մենք շնչին ընկնողով շատ մոտ թվեր են Վրաստան, Հայաստան, Ադրբեջան, բայց մենք այլ խնդիր ունենք, մենք ավելի բարդ խնդիր ունենք կան Ադրբեջանը, կան Վրաստանը։ Եվ մենք դատապարտված ենք ստեղծագործելու եւ գտնելու ավելի մեծ բյուջե, գտնելու այդ մեխանիզմը, ինչպես անել, որ այդ բյուջեն մենք կարողանանք ունենալ, որ պահին մենք ունենանք հավասար բյուջեներ, Հադրութը եւ Շուշին հետ կհանձնվի։ Առանց պատերազմի, ձեզ հավատացնում եմ։ Բայց ճշտամին դուք կերպ են հաշվում, ինչ որ մենք, նրանք ասում են, դուք 3 միլիարդ բյուջե ունեք, մենք 3 միլիարդ ռազմական բյուջե ունենք։ Ինչի պիտի չհատի մեր հողերը հետ չտակ։ Ինչքան էլ մենք ասենք քաղաքակիրթ աշխարհ, ցավոք սրտի ուժի իրավունքը գործում է։ Հզոր պետությունը կարող է իրեն թույլ տալ նման ճոխություն, ասեմ, շքեղություն, ասեմ, որ կարող ես այս հսկայական տարածքը չբնակեցնել եւ կարողանալ ամրացնել, կարողանալ պահել այդպիսի տարածք։ Եվ մենք ոչ թե ամպագորգոր խոսքերով, ոչ թե ավելի բարձր գոռալով, ոչ թե ճոռոմախոսությամբ, պորոտախոսությամբ, ազգային սնապարծությամբ պետք է այս խնդիրները լուծենք, այլ լուր ատամներս սեղմած, բռունցներս սեղմած աշխատելով, գոտիներս ձգած։ Եթե մենք պատրաստ ենք, կարող ենք մեր հասարակությանը պատրաստել, որ զսպանակի նման աշխատեն, մի օր մեր տարածքները վերադարձնելու երազանքով։ Նորից եմ ասում, խաղաղ կվերադարձնենք, եթե մենք ձևակերպենք այդ հաղթանակը տնտեսության մեջ եւ զինուժով, ոչ ոք ռիսկ չի անի քո տարածքը պահել, եթե դու իրենից ուժեղ ես։ Կարծեմ, թե շատ հարցեր մենք, այո, չենք կարողանում գերակայան արժեքը ճանաչել։ Մենք չենք կարողանում կարևորագույն մի հարց մեզ տալ։ Մենք ինչ աշխարհակաղակական դիրքում ենք, ում ազդեցության գոտում ենք, եւ տնտեսական ինչ մեխանիզմներ են պետք այս ազդեցության գոտում տնտեսություն զարգացնելու։ Չկա մի բան, որ մենք մեզանից հեռվածենք եւ ասենք, գիտեք ինչ, օրինակ, թե այս ազդեցության գոտում տնտեսություն հնարավոր չի զարգացնել։ Որևէ մեկը մեզ չի ճնշելու, եթե մենք տնտեսական հնարքներ կիրառենք եւ կարողանանք զարգացած տնտեսություն ունենալ եւ կարողանանք մեր զինուժը զորացնել։ Որևէ մեկը չի կարող դա արգելել։ Եվ հարմարվել որևէ բանի խորուրդ չեմ տա, ոչ այս կառավարությանը, ոչ հաջորդ կառավարությանը, ոչ ընդդիմությանը, ինքնահանգստացմամբ։ Սիրելի հայրենակիցներ, մենք պետություն չենք զարգացնելու ծանր աշխատանքով, ամեն օրյա, եւ ոչ թե
նախանձի չարության մտնոլորտում, այլ նպատակին նայելու մոտեցումով, պետականություն ունենալու մեր երազանք իրականացնելու տրամաբանությամբ։ Պարոն Բագրատյան, ընդհանուր առմամբ համաձայն լինելով ձեր ասացի հետ, մի ուղում անեմ, որը որ շարարկումների տեղ է հաճախ տալիս, պատերազմի ընթացքում պետական ապարատում պարգևատրումներ չեն եղել, բացառությամբ այն մարդկանց պետական ապարատի, որոնք վիրավորվել են գործողությունների ժամանակ, ինչպես նաև ձեր նշած հավելյալ գումարներ բերած տրամաբանության մեջ այն կառույցը, որը որ հավելյալ գումար է հավաքել։ Ես գիտեմ, բայց շահարկումների դար է, չէ՞, նույնիսկ իմ խոսքը, չգիտեմ, դիմակը այսօր շահարկվում է ամեն ինչ, նշենք, որպեսզի շահարկումների տեղ չունենք, ընդհանուր առմամբ համաձայն